ծառայող տանք ես չեմ ուզում որ մեր համար ամոթխավի պատերազմից հետո մեր հավաքները հանդիպումները հիշեցնեն օրինակ այդ հեղափոխական ռուսաստանի էլիտայի Փարիզյան հանդիպումները որոնք ուղղակի արձանագրում էին որ ինչ վատ է Ռուսաստանը սպերս եղավ եւ այլն եւ այլն մենք ունենք երկիր ճիշտ է ցանկերած որը գործում աջակցության կարիք ունի վերականգնելու իսկ դրա համար ընդհանրը մի խոչընդոտ կա նա Նիկոլի անցավոր վարչախմբի հերացումն է առանց այդ վարչախմբի հերացման ոչ գիտության մասին է պետք մտածել ոչ ռազմատնտեսական փոփոխությունների դա անհնար եւ ժամավաճառություն է մենք պետք է այսօր մեր քայլերով մեր գործողություններով ոչ թե խեղճի տպավորություն փոխանք այլ ուժերի հաղթացի որտեղ մեր տղերքը առնվազն 5000 հոգի զոհվեցին որ մենք շուտ առաքելություն ունենք իրականացնենք ոչ թե խեղճացած քայլենք եւ տախուտ ոտանավորներ լսենք ես տեսնում եմ ստեղ հավաքված մարդիկ որոնք այս ազգի էլիտան են էլիտային մի մասը մենք պետք է թելադրենք եւ ոչ թե խաղանք Նիկոլի գեղտոտ օրակարգերը մի հիմարություն դուրս տա մենք սկսենք քերքել որ դա այդպես չի նա ամեն օր մի հիմարություն դուրս է տալու մենք ինչ ենք դնելու ենք մեր ամբողջ ժամանակը պատմենք նրա հիմարությունները հերքելու կամ ուղղակի մենք պետք է արդեն հասկանանք որ պետք է օր առաջ կանխենք նրա հետագա անցավոր գործողությունները անցավոր քայլերը հետիք չէ չհամոզվեցիք նա ով է չհամոզվեցիք այդ ականքների հանցախումը ովքեր էին ինչու 18 թվականին եկան եւ ես ուզում եմ ասեմ խնդրեմ ձեզ որ այլևս չօգտագործեք ժողովուրդը գնաց նաց հետևից ոչ ժողովուրդը նաց հետևից չի գնաց բանական հատվածը ժողովրդի մնացել է տանը ոչ քվեարկել է իր օգտին ոչ ձայն է տվել նայ գոնե պաշտոնական թվերները քանու որ կեն նրանց այդ թափթփների քվեարկել ես մի խնդրանք ես հիմա ինձ հետ կապած մեր հետ կապած ես ստեղծեցի այսօր հայտարարել եմ այդ մասին յուրօրինակ հարթակ ենք ստեղծում եւ ես խնդրում եմ կոչվում է ճշմարտություն սերունդների համար որտեղ որ յուրօրինակ հարթակ է լինելու ոչ միայն զոհված անհետ կորած զինծառայողների ծնողների համար այլ բոլորիս համար որ ներկայացնենք վերենք փաստերը վերենք մեր ունեցածը մեր գիտելիքները փաստերը տեղի ունեցածը որ հետո երբ որ առաջիկա մենք վստահ ենք շատ շուտ այս վարչախումբը փոխվի մենք այդ փաստերը որպես փաստահավաքում տրամադրենք մեր յուրօրինական դատավարության համար առանց այդ դատավարության Հայաստանը չի կարող լինել եւ ասեմ բա իրավունք է չի ունենա գոյություն ունենա եթե մենք չանցնենք մեր Նյուրնբերգով որտեղ մեր երեխեքը հիմա երկնքից որ մեզ նայում են ասում են դուք պետք է անցնեք նրանով ինչ որ գերմանացիներ անցան 1945-ով եթե Գերմանիան 1945-ին չանցներ իր Նյուրնբերգով այսօր կամ չէր լինի կամ մի խերճու գրակ Ալբանիայի տիպի երկիր կլիներ միավորումն է տեղի չեր ունենա մենք պետք է ունենանք մեծ երազանքներ մեծ երազանքներ, որ ընդհանրը գոնե առաջին երազանքը, որ 10 տարի հետո մեր սոցիալ-տնտեսական իրավիճակը ռազմական արդյունաբերական վիճակ այնպիսին լինի, որ եւ ադրբեջանցիները, այո, եւ թուրքերը, ասենք, բա մեզ ասում եք մենք ենք հարթակ, բա հայերը ինչու են մեզանից ավելի լավ արժում, ինչու են մեզանից ավելի ուժեղ ամեն ինչով։ Մեր պոտենցիալ ազգի շատ մեծ է։ Մեր թշնամիները մեզ ավելի լավ են ճանաչում։ Մեզնից ավելի ինչու են վախենում։ Ալիևը միջև հիմա մեզնից վախում է, որ ձեռս է անում ոչ մի անգամ, ոչ մի ադրբեջանցի ղեկավար սկսած 1918-20 թվականից չի համարձակվել հայի ուղված բռուցք ցույց տալ, որովհետև գիտեր հետևանքը ինչ է լինում։ Ալիևն այն թողի մանա, որ այս սրա պատասխանը ինքը ստանալու է, չգիտեմ երբ հաստանալու, շատ շուտով ստանալու է։ Մենք պետք է ունենանք մեծ երազանք եւ այդ երազանքի արդյունքում հետևանքով թե ինչով
Եվ շուշին եւ հադրութը մերն է լինելու, չկասկածեք, բայց դրա համար մենք ոչ թե պետք է տխուր բանաստեղծություններ գրենք, այլ կոնկրետ գործողություններ անենք, կոնկրետ քայլեր անենք եւ ոչ թե խեղճի կեցվածքով եւ ոչ թե Նիկոլի զառանցանքները քննարկելով եւ ոչ թե քննարկելով այդ թափթփուկներից մեկին ԱՄՆ դեսպանը ուղարկում, թե դա մեզ ինչ դարքիրա, թե թափթփուկները ինչու են զբաղված։ Մենք ունենք մի խնդիր, դա իրենք են, որ բռնազավթել են իշխանությունը 18 թվականին, այսօր տեսնում ենք նույն տեխնոլոգիան փորձում են կիրառել Ռուսաստան, անհաջողության են մատնում, որովհետև ռուսները տեսան, թե ինչ է լինում Ուկրաինայում եւ Հայաստանում։ Բոլորիս կոչ եմ անում, մի բան, լինենք արժանապատիվ, արժանի մեր երեխեքին եւ զոհվածներին եւ ովքեր ասում փակ եկան տուն կամ գալու են տուն իրենց ծնողների մոտ, որոնք իրենց քաջությամբ, իրենց գործողություններով մեր զինվորականների, թե շարքային զինծառայել, թե գեներալ, որոնք կանխեցին տականքների պլանը 3-4 օրում ամբողջ ռազմաճակատը քանդել եւ Ստեփանակերտներն ավիրել թուրքերին, արժանի լինենք մեր երեխեքին, շնորհակալություն։